Բարի օր, սիրելի ռադիոլսողներ։ Վեմ ռադիոկայանի եթերում գրական ընթrանի հաղորդաշարն է։ Յուկիո Միսիմա, հարցակագիր, դրամատուրգ, ով 3 անգամ ներկայացված Նոբելյան մրցանակի եւ 3 անգամ էլ մերժվեց։ Միայն գրողի մահվանից 18 տարի անց, 1988-ին Սինթյոսիա Ռատարակչուտը գրական մրցանակ սահմանեց նրա հիշատակին։ Միսիման ծեր ու մեջ ապոնական ազնվատող մտանիքից Պատանեկան տարիներին հրաապուրվել է երաժշտությամբ եւ թատրոնով, իրավագիտություն սովորել Տոկիոյի համասարանում։ Սպառվել է կարատեի, կենդո եւ այլ ձեվերով, ձգտելով հասնել ֆիզիկական կատարելություն, եւ դա նրան հաջողվել է այն աստիճան, որ լուսանկարը գործացվել է կուլտուրիզմի գովազդի համար։ Գրական դեբյուտը՝ «Դիմակի խոստովանություն»ն է։ Ինքնակենսագրական այս վեպում արտասովոր կերպով իրար են միանում անկեղծությունն ու հնարքը սկզբում այն խիզտ ավանդականի տպավորություն է թողնում տատի դասարակությունը ստացած տղան մուտք է գործում մեծերի աշխարհը որը նրան եւ ձգում է եւ վախեցնում պատմուղի հոգեբանական դժվարությունը կայանում է նրանում որ զգալով իր ինքնատիպությունը ձգտում է ուրիշներին եւալ այնպեսին ինչպես իր հասակակիցներն են Դա բաց էի՝ բաց պատմում է իր թակոն հրապույրների, բարեկամի քրոչի հետարաբերությունների, որը պիտի ավարտվեին հարսանիցով եւ ընդհանրապես զգացողությունների մասին։ Փեսացուն փաղջում է, որเปզի նրա հետ կրկին հանդիպի այն ժամանակ, երբ նա ամուսնացած կլինի մեկ ուրիշի հետ։ Այդ ժամանակ դնաց միչեւ ֆիզիկական կապը առաջանում, որով հետեւ պատմողին անհրաժեշտ էր պղծել հավատարմությունը, անարգել մաքուր զգացմունքները։ Պաստորեն այս կերպով նա ինքնահաստատվում է ծաղրելով այն, ով պատասխանել է իր անիրական գրքին։ Այսписով Միսիման փնտրում էր իր ուղին արvestում, մտածելով, որ բարության խարոզները հոգնեցրել ու զանձրացրել են ընթերցողին եւ եկել է ճարությունն աստվածացնելու ժամանակը։ 1959 գրած Սիրո ցարավը վեպում Նադիդմապ ընդրում է ծամծմված սյուժե։ Դեպքերը զարգանում են յետպատերազմյան Օսակայում։ Երիտասարտ այրին նախճի մերժում ամուսնու հորը՝ Յակիտին, նաև գախնի սիրում է երիտասարտ Այգեպանին։ Էցուկոն հայտնիկին է եւ նա չի կարող բացահայտ ցույց տալ իր զգացմունքները, բայց հոգում երում են կրկեր։ Այսwebp-ում Միսիմայի տաղանդը դրսևորվում է հատկապես զգացմունքները ապկերելու մեջ։ Էցուկոյի ամուսինը բացահայտորեն դավաճանում է նրան, բայց երփիվանդանում է դիֆով ինքնիսկապես հոգեհետանում ջանուն թե թեթևացնել նրա տանջանքները բայց եւ այնպես այդ ընթացքում նա չի մոռանում գրած վիրավորանքները մահացող ամուսինը հարգանքի նշույլ անգամ չի արտնացնում կնոջը ծրտում բայց նա զողողության էր պատրաստ մեռնելու նրա հետ ինչ է սա ալտրուիզմ թե ցանկություն հարված հասցնել մահացողին հատկապես նրա եսասիրությունը կամ մի տեսակ ձգտում է նսե մասնել նրան իր առաքինությամբ Միշտ ման գտնում է, որ սիրո ծառավը կյանքի շարժիչ ուժն է, բայց այն ոչ ազատ դեպք կարող է ընդունել նաև ախտաբանական ձևեր։ Կինը չափազանց միայնակ է զգում իրեն ցյուղում, միակ مخիթարանքը բնության տեսարանները վայելելն է։ Եվ այդ բնակարները վեպի հաջողված մասերից են։ Գյուղի նկարագրություններում մissimi-ն գրավում են հերոսների կերպապոխությունները։ Նավաշինարարական խոշոր ձեռնարկությունների նորակատար ռեկավարը, ով Էցուկոյի ամուսնուհին է, բնակվելով ինչ որ մի ժամանակ գմված հողատարածքում, վարում է գյուղացու հավաքնոտ կյանք, ամբողջ օրը չկտրվելով իր կլունգից։ Էցուկ կոնել է հարմարվում կյանքի նոր տեմպին, մանավանդ որ գյուղում նրա ուշադրության կենտրոն ու մեր համեստ եւ լրակյաց այգեբանը Գիրկը <Giarka> цаկում է խանդից։ Ձեռնոր նկատած նրա եւ աղախնի միչեվ ինչ որ մտերմություն, Էցուկոյի մոտ առաջանում է տարփանք, սիրելու մեծ ցանկություն։ Բարությունն արագ փոխակերվում է դաժանության։ Ընկնելով գյուղացի տղայի գիրկը, ինչ որ ժամանակ երջանիկ է զգում իրեն, բայց հետո անխղճաբար սփանում է նրան։ Միսիմայի պատկերած սիրուն զուգահեռ հնչում է արիան թեման։ Էցուկոյի սերը դաժան է, անիրական։ Միսիման նորից համոզում է, որ անհատի եւ ամբողջ մարդկության կյանքը պատրանք է եւ միայն մահն է ճշմարիտ։ Յուկիո Միսիմայի գրական ժառանգությունը շատ մեծ է։ Տասնյակ վեբեր, նովելներ, պիեսներ։ Նրա ամենահայտնի վեպը «Ոսկե տաճարն» է։ Հիմնական գաղափարն այն է, որ մեծագույն գլուխգործոցի կորցանումը հավերժացնում է նրան հետնորդների գիտակցության մեջ։ Դեջ, Դեպքերը bervats են իրապատումից։ 1950 թվականին բուդիստական կինկակու ձիտտաճարի спасаվորը ayrում է ճապոնական հնագույն մայրաքաղաք Կիոտոյի ճարտարապետական այդ փառապանց կոթողը։ Վեպի հեղինակը փորձում է հոգեբանորեն հիմնավորել այս խելահեղ առարկը։ Պատանի վանականի հիացմունքը այս հոյաշուկ տաճարի հանդեպ այլ բնույթ է կրում։ Իր հիացմունքը մեծ ծեր նրա հանդեպ, աստորեն կրում է մոլագարության նշաններ, որովհետև ցանկանում է, որ այն պատկանի միայն իրեն։ Եթե շքեղ տաճարը հայտնվում է կրակից ճիրաններում, նա փորձում է ներսողոսկել այնտեղ, բայց դռները չեն բացվում իր արժև։ Տաճարը nestjs թողնում նրան, ով փորձեց կորցանել իրեն։ Տղայի մեծ հերոստրատի բարթույթն է։ Յուկիո Միսիման այս բողբերական կազուսում տեսավ իր գեղագիտական սկզբունքների իրականացումը այն որ սքանչելին ཐափանցիկ է ինչպես հիշողությունը որ հիշողություն իրականի մասին ավելի կարևոր է նրա մեջ եղած կեցությունից որ ակաս կարևոր է քան կորցանումը որովհետև այդ պահին սքանչելին հասնում է իր բարձրագետին Մաձոն Միտկո կպչուն ձևով հնչում է Յուկիո Միսիմայի արྩակում։ Բացատրությունը պետք է փնտրել ոչ միայն գրուղի յենթագիտակցության մակարդակում, այլև իր ապրած ժամանակում։ Պատերազմը, Հիռոսիմայի եւ Նագասակի ողբերգությունը չեն կարող ճասդել նրա վրա։ Չնայած թվարկածները նրա գործերում կարծես հետին պլան մղված լինեն։ Ճապոնիայի պարտությունը Միսիման անց կալեց որպես ազգային հայտարարություն։ Այստեղից էլ նրա մեծ ծերը ճապոնական ռազմաֆեոդալական անձանց սամուրայների ավանդույթների հանդեպ որոնց մեջ նա տեսնում էր հոգու հաղթանակ։ Հայրենասիրություն նորաբեպում գլխավոր հերոսը Սպա է, ով չմասնակցեց քաղաքական դավադրությանը, հետեւաբար իր ծառայողական պարտքը պիտի լիներ գնդակահարել նախքին դավադիր ընկերին։ Որպէսի խուսափի այս ամենից նա որոշում է կայացնում ինքնասպան լինել։ Ըստ ավանդույթի խարագիրի ընתարկել իրեն սեփական կնոջ աչքերի առաջ, որպէսի վերջինս հասկանա, թէ ամուսին ինչպէսի արժանապատվութիւն պէ կատարում իր պարտքը չդավաճանելով ընկերներին։ Մահվանից առաջ նա մի գրություն է թողնում. «Կեցեք, այսերական բանակը»։ Կինը, որ անսահման նվիրված էր ամուսնուն, որոշում է հետևել նրան։ Յուկի Օմիսիման նաև դրամատուրգ է, ով ինքնատիպ կերպով միավորում է հինջ ապոնական նո կոչվող թատրոնը ժամանակակից արևմտաեվրոպական դրամատուրգիայի ավանդույթների հետ։ Դիմելով Միշտադարյան մեկ գործողությամբ пьеսերի բովանդակությունը նա հեգնում է դրանք վերայիմաստավորելով, չնայած որ կասկածանքի տակ դնում բարոյականություն կրող ավերժական թեմաները։ 1965 թվականին գրում է Մարկիզուհի «Դը Սադ դրաման», որի հերոսները խորհրդացում են կրքի եւ ատելության, բարեգործության եւ դավաճանության մասին։ Նշանավոր անարակ, անհավատարիմ Ամուսինը եւ ծաղրասերն այդպես էլ չի հայտնվի բեմում մի պարսպատճարով, քանի որ 18 տարվա ընթացքում եւ տեղի ունենում пьеսի ցուցողությունը նա პარբերաբար հայտնվում է մեկ բանտում, մեկ հոկեբուժարանում։ Այստեղ նրանց ակցնում էր Զոխանչը։ Մայրը եւ դուստրը ճարախուսում են նրա մասին՝ խոսում բարոյական, բարոյականության եւ ազատության սահմանների մասին։ Նրանց զրույց բանավեճերին մասնակցում են նաեւ մարկիզուհի Աննայի քույրերը, ովքեր նույնպես անկողին են Քիսում ครոջ ամուսնու հետ, բարեպաշտ բարոնուհի Դսիմիանը եւ անարակոմսուհի Դսանֆոնը, ով իրեն մարկիզուհի է պատկերացնում։ Այս երկու հերոսուհիները պատմական դեմքեր չեն, եւ դուրս են բերված Միսի Մայ կողմից իր Մարկիզուհի Աննայի տեքստից։ Դրամայի գլխավոր ինտրիգը իրական հիմք ունի։ Մարկիզուհի դը Սադը երկար տարիներ հավատարմորեն նվիրված էր ամուսնուն, փորձում էր նրան դուրսանել բանտի ճիրաններից, ըստապես աիցելելով նրան Բաստիլիայում, թեթե վազնելով նրա տխուր ճակատագիրը։ Պատկի ժին պատկերված է որպես մեծ բարեկործ։ Ինչպեսի փորձությունների ելչ են ընթարկվում կյանքի նրասկզբունքները, միևնույնն է՝ իհեճուկս բոլոր પરાգանների հավատարի մե մնում իր գաղափարներին եւ ամուսնական պարտքին։ Միսիման եզրահանգում է անում գտնում, որ իրել արժանավոր մարդուն այնքան էլ մեծ բան չէ, սակայն իրել մեğավորին, ով ճակատագրի բերmap ամուսինն է դե, հերոս ուհի է դառձնում քինը այնուամենայնիվ հրաժարվում է ամուսնուց, ում յակոբինյանները մի կերպ ազատություն են շնորհում, որպես միապետական հալածանքների զո։ Մարկիզուհին գտնում է, որ իր മിഷան ավարտված է եւ առանց նանում է մենաստանում քավելու ընթանուր մեղքերը։ Մեծ իրարանցում առաջացրեց յուկիո միսիմայի «Իմ անկեր հիտլերը» пьеսը, որը միայն վերնագիրը ենթադրում է արդեն իսկ աշտամբական վերաբերմունք ցարահեղ ճշմարիտ հայացքների հանդեպ։ Սակայն Միսիման ձեռնոցն է տեց հասարակությանը գտնալով կանխամտածված նեգափոխություն, քանի որ Հիտլերին իր ընկերն է համարում գրոհայինների առաջնորդ Էռնստ Ռեմը, ում հետ Հիտլերը հաշվեհարդար տեսավ երկար դանակների օրը։ Չնայած որ սոցիալ ազգային քաղաքականությունը Միսիման այսպեսում քիչ էր հետաքրքրում, այնուամենայնիվ նա ստիպում է հիանալ Հիտլերի մաքիավելականությամբ, ով ցինիկաբար մատնում է իր համախոհներին։ Յուկիո Միսիման գրում էր պիեսներ սկսելով վերջին mass-ից եւ հասնում էր սկզբին։ Այսպես է սովորաբար նա կառուցում իր պիեսները, իսկ իր կյանքի ապարտը նախորոք էր պատրաստել։ 1970 թվականի նոեմբերի 25-ին սինյալ ժոկատների հետ միասին նա հայտնվում է Տոկիոյի ռազմաբազաներից մեկի մոտ։ Մისი մանոկնությունն է կանչում զինվորներին եւ սպաններին, որเปզի գրող կազմակերպեն parlamenti-ի վրա քաղաքական հեղաշրջման նպատակով։ Սակայն այդպես էլ նրան չեն արձագանքում եւ մեծ գրուղին մնում է իրականացնել մտածածը, խարակիրի ընդարկել իրեն։ Այսписьով հայտնվելով 20-րդ դարի երկրորդ կեսի համաշխարային գրականության դատերաբեմում յուկիո միսիման իր վրա բևերեց համընդհանուր աշադրություն, նաև անսովոր հարաբերություններ հաստատեց գրողի եւ ընթերցողի միջեվ։ Դրա ընթերցողը պարտադրանք ճունի սիրել գրողին կամ նրա ստեղծածը, կիսել հայացքները, ընդունել իշխանգումները։ «Պրոֆետը» տեղի է ունեցել ամենակարևորը, այն, որ ներակրական ժառանգությունն ու անձը շարունակում են մեծապես հետաคրկրել ընթերցող լայն ցանկվասներին ամբողջ աշխարում։ Վեմ ռադիոկայանի եթերում գրական ընթանի հաղորդաշարն է՝ «Այն ներկայացրեց հենինակը»՝ Անի Փշայանը։